Երևանում 37 ամյակի դանակահարել է ամուսնուն, Aurora News GDM-ը գրում է։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Երևանի բաժնի քրեական հետախույզները պարզել են, որ հուլիսի 3-ին ժամը 20:25-ի սահմաններում Մովսես Խորնացու փողոցի շենքերից մեկի մի բնակարանում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 37 ամյակի դանակահարելով խփել է ամուսնու կրծքավանդակին։ Տեղեկատվությունը հայտնում է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Նույն օրը ժամը 21:30-ին հիվանդանոցից է հաղորդում ստացվել, որ կրծքավանդակի ձախկեսի կտրասակաց վերկախտորոշմամբ 54-ամյա տղամարդ է բուժօգնության տեղափոխվել։ Հիվանդանոց է մեկնել ոստիկանության Էրեբունի բաժնի օպերատիվ խումբը։ 37-ամյակին ներկայացվել է նախաքննական մարմին, կատարվում է նախաքննություն։ Հայաստանի բասկետբոլի հավաքականը Եվրոպայի չեմպիոն է, Երևան Times.com-ը գրում է։ Հայաստանի բասկետբոլի տղամարդկանց հավաքականը Մալթայում անցկացված Եվրոպայի փոքր երկրների առաջնությունում եզրափակչում հաղթեց Մալթայի բասկետբոլի տղամարդկանց հավաքականին և հրճակվեց Եվրոպայի փոքր երկրների չեմպիոն։ Հայաստանի բասկետբոլի տղամարդկանց հավաքականը եզրափակչում 84-68 հաշվով պարտության մատնեց Մալթայի թիմին, որը կիսաեզրափակչում 59-52 հաշվով հաղթել էր Ադրբեջանին։ Հայաստանի թիմը կիսաեզրափակչում մրցել է Անդորայի հավաքականի հետ և առավելության հասել 93-66 հաշվով։ Նշենք, որ Հայաստանի բասկետբոլի տղամարդկանց հավաքականը մարզում է ամերիկահայ Ռեքս Կալամյանը։